Մարտի 4-ն է, գարնան 4-րդ օրը և ձյուն։ Իսկ ես շտապում եմ կենդանիներիս մոտ։ Ու որձուկը հավատարիմ սպասում է։ Գիտի որ գալու եմ, հն։ Ձյուն ա գալիս, որձուկ ջան։ Դե արի, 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 ոչ ոք չկա որ հաչաս, արի։ Հա, մուլտիկ, էլի լունտիկը չկա, հա։ Վայ, էդ լունտիկի ինչն եմ ասել, դե խելոք եք, լավ, վերջացրեք, հեսա գնում եմ մուլտիկին կերակրեմ գամ, անցեք ձեր մոտ, եկա սիրունիկս։ Կեր մուլտիկ ջան, այն լունտիկին էլ կասես, շատ համարեց Երևալը, թող գա մեկ-մեկ էլի, թե ես գնում եմ նորա թաքուն-թաքուն գալիս, չես քշել, չէ՞ դու, չես նեղացրել, չէ՞, չէ՞ մուլտիկ, չես նեղացրել, չէ՞։ Ուշ, ուշ։ Ասում ա թող ուտեմ, հա։ Էն ովքեր են սպասում, Բլեքը, Բրաունն ու Մալինան։ Սպասող հայացքներ։ Ամեն օր սպասում են։ Վերջ հայացքները գնացին ուտելու։ Իսկ ես շտապեմ դրսում, մյուսներն են ինձ սպասում։ Կերեք, կերեք պուպուշներս, կերեք։ Գուցե մի դուռ էլ ձեզ համար մի օր բացվի, մի արևոտ և ուրախ օր լինի։ Թվում էր, թե հալվում է, բայց նորից ձյուն։ Արի, խելոք, արի, արի, արի։ Եկեք, անցեք, անցեք։ Չնայած ասում են, որ առաջիկա օրերը ջերմաստիճանը պլյուս է լինելու, նու ենթադրում ենք կհալվի և վերջապես գարուն կգա։ Չգիտեմ, գնացեք դե, վազեք, վազեք։ Այ գժեր, իջի մի հատ Զաբել։ Տես, մամատ խելոք նստել ա, որձուկը համեմատաբար խելոք նստել ա, ուր ա ձեր ջրի ամանը։ Վայ, վերջացրու, Զաբել։ Հիմա, հիմա, հասկացա, հասկացա, վերջ։ Հիմա կերակրում եմ։ Զաբել, էդ դուրս էիր հանել, որ ձյուն լցվեր մեջը։ Իշ, հերթի մեջ ես։ Սիրում ես։ Հիմա կերակրեմ բոլորիդ։ Հա, ես գիտեմ, որ դու տեսել ես այն ինչ որ հիմա պիտի տամ ձեզ, բայց խելոք։ Դե կերեք, սիրուններս, կերեք, ես գնամ մյուսների մոտ, որոնք ինձ են սպասում։ Դե պուպուշներս, կերեք խրթ-խրթով, լավ պահեք։ Ես շտապեմ Սպիտակենց մյուսների մոտ, էն սիրունիկը էնտեղ պարելով կգա, կարճլիկը տեսնեմ որտեղ ա, մի խոսքով, հասկին, Սպիտակը, արջուկը, սևուկը և մյուսները, որոնք հեռվից վախենալով կամ մոտ գալով ակնկալում են կեր։ Ահա, Սամը, որը նստում է այս շենքում, բացի մեր շենքից, ահա, ինձ տեսավ, վազեց։ Արի, արի, Սամ ջան։ Արի, էս ձյանը գնանք կերակրեմ։ Լավ ա, Սամը։ Դե արի, այ, կամ դու էլ ես։ Այդպես իրար կողք նստում եք ամբողջ օրը, բայց իրար հետ կռիվ եք անում, է հետո այդպես կարելի ա, բա։ Լավ, եկեք, եկեք։ Արի, արի։ Ու խնդրեմ, վախկոտը, որ ինձ տեսել ա, գիտի կերի, կերի հարց կա, բայց այսպես հեռվից։ Գժո, դե արի կերակրեմ հանգիստ, էլի գոնե, համ էլ հասկանամ, է քեզ, որց ես, նույնիսկ չգիտեմ, բայց ոնց որ որց ես։ Եկեք, նա լցրել եմ են վախկոտին, գժոներ, եկեք, ես ձեզ կկերակրեմ, թող նա գա ուտի, եկեք։ Հենա, հասկին էլ հեռվից նկատել ա ինձ ու կամաց-կամաց առաջանում։ Արի, գամփռ, նա թող նա ուտի։ Սամ, առանց, հա, հասկ ջան, ինչ ես այդքան նվ, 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 հա, նվ, նվ։ Ընկերուհու հետ ամբողջ օրը նվնվում ա։ Լսում եք, չէ՞, նվոցը։ Ահա։ Դե լավ, կռիվ չեք անում, բոլորիդ կերակրեմ։ Հա, հասկի ջան, հա, մի նվա, մի նվա, մի նվա, մի նվա սիրուն ես, բայց ոտդ ոնց որ ավելի շատ խելոք։ Էստեղ նայեք, խնդրեմ, մեկ, վայ, սիրունիկ, եկար։ Հա, հա, պուպուշս, երեկ քեզ նկարել էին վիդեոդ։ Որոշները ճանաչել էին, որ դու սիրունիկն ես։ Մի խոսքով, Փաստորեն լավ նկարվելու առիթ։ Խելոք։ Վերջացրեք։ Էլի սկսեցին կռիվ տալ։ Տեսնում եք, ձեր ավելորդ կռիվները խոսակցությունների առիթ են դարձնի, ասում է, չեք վախենում, մի կին էլ գնում է այնտեղ, ասում է, չեք վախենում այդ շներից, բայց շները իրենց վրա չեն հարձակվում, այլ ինչ իրար հետ են կռիվ անում։ Այո։ Սպիտակ, արջուկ, հետ գնացեք դուք, ձեր տարածքը չի, հիմա ես գալիս եմ։ Հասկացող մարդիկ ուրիշ են, ասում է, տանողներին ինչ ասես, ասեցին, տանում պահում են, գարունը գալիս է, թողնում են։ Սպիտակ, հետ անցի, ես հիմա գալու եմ ձեր մոտ։ Սիրունիկ, ինչ մի կռիվներ ես հրահրում։ Չես տեսնում, ամբողջ ուշադրությունը քո մոտ ես։ Թողուտեն էլի սոված շներ են, ամբողջ օրը հետները կռիվ եք անում, որ ինչ։ Գամփր։ Ասես ճիճ եմ տալու քեզ։ Թողուտի էլի, վայ։ Քեզ խանգարում, հա, կերակրողը ես եմ, գիժ։ Դժվար ա խելոք ուտելը։ Խելոք կերեք էլի, վայ։ Անիմաստ կռիվներ եք հրահրում, մեկն էլ այնտեղ ա։ Բավականաչափ կեր եմ լցնում, որ ուտեն ու իրար հետ կռիվ չանեն։ Անցորդներից երկու կանայք, որոնք ամեն ինչ հասկանում էին, ահա և կաղացող ոտքովը կթողնեմ, անպայման նրան էլ բաժին կհասնի։ Մյուսն ասում է, ինձ ասում են առավոտյան 5-ին, որ դուրս ես գալի, շներից չես վախենում։ Ես էլ ասում եմ, չէ։ Այո, շները ինչ կարող են անել։ Արի, արի, արի։ Կթողնեմ անպայման, քեզ էլ բաժին կհասնի։ Ոչինչ, որ կերի շատ մեծ քանակ էստեղ կլցնեմ, որպեսզի բոլորին հասնի։ Սիրունիկ խելոք, գամփր կգաս կուտես։ Ամենախելոքը Հասկին ա, երբեք կռիվներին չի խառնվում։ Նրանք նորից այնտեղ կռիվ են անում, ես չգիտեմ արդեն ինչպես բաժանում։ Սան պաշտպանում է Սևուկին, ճիշտ ես անում։ Սևուկ, Սևուկ գնա քո տեղը, գալիս եմ, Սպիտակ դու էլ անցի։ Ինչ եք անում։ Սիրունիկ, դու գնա քո մոտ։ Հենա, կաղ ոտքովը եկել ա ուտում ա, երբ որ բոլորը եկան ես։ Մի հատ հանգստացեք։ Խելոք մնա։ Հա, հետո գամփր, հետո։ Որ այդպես հաչում ես, դու գիտես, որ քեզ չեն ցանկանա շուտով տեսնել մոտակայքում։ Ամբողջ թաղը ոտքի հանեցիք ձեր անիմաստ կռիվներով։ Խելոք գամփր, Սպիտակ, որ խելոք մնա գամփր։ Արջուկ անցի քո տեղ, ախր դուք էլ հետաքրքիր եք, գալիս եմ, չէ՞։ Գալիս եմ, չէ՞, ինչ եք եկել կռիվ անում։ Մի քիչ համբերեք, հասնում եմ ձեր մոտ։ Մի հատ դու հետ անցի։ Սպիտակ, արջուկ, ախր գալիս եմ, չէ՞, ձեր մոտ, ինչ եք գալիս այնտեղ կռիվ անում, հեն։ Արի հələ արջուկ, վայ։ Ուր մնաց, էն Սևուկն ուր մնաց, նրան էլ այնտեղ էին, Սամը լավ ա պաշտպանում էր։ Չի կարելի, չէ՞։ Անիմաստ եկե կռիվ եք սարքում, գալիս եմ, չէ՞, ձեր մոտ առանձին, մի փոքր համբերեք, գալիս եմ։ Վայ։ Մի քիչ խելոք մնա, թե չէ քեզ չեմ։ Արջուկ, հանգստացի քո տեղը։ Արի Սպիտակ, արի Սևուկ, արի։ Մի վերջացրու ասում եմ։ Իա։ Եկեք հա, էս ինչ մի բոլորդ այսօր հաչոցները դրել եք ու մի ամբողջ Բյուրեղավանը խառնել իրար։ Մի հատ եկեք էս կողմ էլ, ինձ բարկացնում եք արդեն, ոչ մեկի չեմ կերակրել։ Չի կարելի։ Սևուկ, արի։ Հա ինչ սիրունիկ։ Անիմաստ հաչում էիր, դե բա հիմա էլ իրանք չեն թողնի դու գաս։ Լավ, բոլորիդ հիմա կկերակրեմ։ Հանգստացեք մի հատ։ Արի Սևուկ։ Ոչ։ Խելոք Սպիտակ։ Կեր ու իմ ոնց վրա քիչ հաց, եղավ միկի։ Չի կարելի, չէ՞։ Արջուկ, վերջացրու էլի։ Ինչ մի սովորություն ա գալ Սպիտակին ուտել, հեսա քոնը։ Վայ։ Սևուկ, նա էլ քոնն ա կուտես։ Հիմա ձեզ որ խելոք մնաք, ճաշիկ էլ եմ տալու։ Արջուկը չորի սիրահար ա, իսկ Սպիտակը պաշտում ա բոլոր ճաշերի հետ կապված ուտելիքները, հան, Սևուկն էլ սկսեց ուտել, հա, համեղ։ Այնտեղ չէի կարող ճաշ տալ, որովհետև ուղղակի անհնար կլիներ, առանց էլ չոր եմ տալիս, կռիվը սկսում ա, այն երկու հիմնականում մեծ որձը որ կա, սպիտակ գույնի, նրան չեն հանդուրժում ու կռիվը սկսվում է այդ երկու շների համար։ Արի, սիրունիկ, արի մի քիչ քեզ տամ, այդպես մի նայի։ Արի, սիրունիկ, արի։ Արի, մի չարոնե դու ես։ Այնպես ես ձենդ գլուխդ գցում, ոնց որ թե տարածքդ գրավել են թուրքերը։ Շուն են էլի, մի տարածքի շուն եք, չեք կարողանում ձեզ զսպել։ Կեր, դու էլ կեր ու գնա։ Ապես, սպիտակս, կեր, կեր։ Հա, Սևուկ, կեր։ Կերար, համով էր ճաշիկը, հիմա էլի կտամ մի փոքր էլ։ Կտամ ու կգնամ։ Վերջ, դե դուք կերեք, ես գնացի։ Սիրունիկ, դու էլ ես կերեք, գնա քո տարածք։ Ու կռիվ մի արա։ Այ, Սիրունիկ ջան, դե կեր։ Կեր ու լավ մնա, հերիք ա կռիվ անես։ Ինչ մի ղժ-ղժ բաներ ես անում, վերքերը Սիրունիկի լրիվ անցել են։ Շունը ստերջացված է և ստացել է բրավեկտո։ Սա ուղղակի ասում եմ բոլորին, որպեսզի իմանան։